Genelçünk. Also, in situ. Daar is aan situ smikken. Եվրոշուս սա անիմաստ հարցնել չէ, տեղականա թե չէ, այս կանֆետները ծծելու համար են, ոնց որ մեր ժամանակ ակլորները, հա, ինչքան զարգացել չէ, այո, հայկական, այս բոլորը հայկական, հա, ինչ հավեսը, աստեղ պետք է լիքը երեխա լիներ հիմա, խիչք, այո, այս կրպակը 3 րոպեով ասենք 60 թվի Պուշկինսկի դպրոցի կողքը էլներ, հա? Մի րոպե, հայր, ես մանկականը երկրորդ հարգում, հա? Բա ես երրորդ հարգերի հիշում. Ինչ լավա, չէ, մեքենաների մեջ նստած են երեխեքը, ես ինչը, ես պաստորը ներկու հարգան է մեկը, չէ հենա բանկա, ես կալատեր կա, բեգե մոտիկ, հա, ես ակերով է, երեխաների դրախտ, հա, այս է ասկալատրը, լաբիրինթ, երևի թանգ են, հա, գները, որ քիչ են ժողովուրդը, այդ նայենք, աստեղ բան կա, հասկանաս, մուտքի կանոններ, ես իմինչ, Արանների քաղաք, այս աղջկան միակ գները հարցնենք, մուտքը 2000 դրամ ու վերջ, էլ ոչ մի ծախ, ասում անապակ, երեխան ինչքան ուզում խաղում, որը ուզում է, թե մենակ սրա մասին ախոսքը, անտեղնիկը մի ռոպե, այս հարգում ինչ կա, ցանկացած բան կարան 2000 դրամով խաղան, չէ, դա մենա 2000 դրամ հետ, հա, հա, բայց ձերը ահագին մեծ է, չէ, այսքան, հենց է, ահագին մեծը, հա, այս սաղ ձերն է, սրանք ուրիշ են, ձերը այսքանն է, ես մի հատ ձերը ցույց տամ, էլի, ուղղակի 2000 դրամով Արանների քաղաքի մեջը չէր մտնում, դիմա, ա, այս, այս, այս է, այս կողմին է,
Ես սաղ 2000-ի մեջ ա։ Ընդը փագա ոնց որ, հա։ Իշքան։ Օկտոբերցի։ Դե։ Ես ինչ արժի ես պարանների 1200 անսահմանափակ անսահմանափակ դիմաց հա դիմաց իմացա այստեղ 1 ժամը 1200 դրամ անվտանգ է չէ՞ լրիվ հա ու տարիքայինով է սահմանված ինչքանից կարելի է այս տարիքայինը սկսում եմ ինչեւ 9 ծնողի հետ 9-ից մենակ 9-ից մենակ իսկ ամենաբարձրը ինչքանը քանի տարեկանն է գալի 9-ից բարձր գալիս են տենց ելնման հա Շնորհակալություն։ Հա, մինչև 110 կիլո կարելի է մտնել զբաղվել։ Զարմանալի է, չէ՞, ոնց տեղերը մարդ չկա, դե։ Շուկայի մարդը երևի ճիշտ էր, որ ասում էր։ Փող չկա ձեռները մարդկանց, հա։ Formula karting. Farza çe genere. İşte bir çor bard bana liska vurman. Հա, այնտեղ սրճարան է, ինձ թվաց սենց մեծը։ Ահա։ Այն որտեղ է, հա, այս էսկալատորը, հա։ Cinema Star. Tattoo Revolution. Այս հեղափոխական տատուի է, ինչ որ։ Cinema Star կինոթատրոնն է, էլի։ Հա, ստեղ էլ կար փաստորեն մանկական մաս, բատուտներ եւ այլն։ Հա, բանկետային սենյակ էլ կա։ Capito. Dramarca. Քանի դահլիճ է? 4 դահլիճ. Հա. Իսկ գները մոտավոր ո՞նց են։ Շատ մոտավոր 1500 2500 այդ սահմանները այդ ինչի՞ց է կախված տեղը ժամերից հա ժամից 3D 2D-ից հա իսկ ֆիլմերը որտեղ կարանք նայենք ինչ ֆիլմեր է գնում հիմա կամ էստեղ եթե ավելի հարմար է Şunadasın siz. Es popcorn anpayman ha. Kinoyum. Եթե ամերիկացի սովորեց ինչ է։ Են անկերս Աշոտը popcorn-ի հոտը տանել չէր կարում։ Դրա համար արդեն Եթե մեր մոտը լսեցին, չէր, էլ կինո չէր գնում։
Ես ինչ բարտեղա։ Այսինչ մեկի, այսինչ մեկինաներն էի ասում։ Հելը տեսեք է, ոչ մեկը չի կշում, այ մարդուս։ Ես էլ պինտոնգ են խաղում։ Ջղային երաշտությունը Այս կարծիքն է հավեսվան, չէ՞։ Այս սրանցով են, հես, դստում են։ Նայեք, այսնց պտտվում է, բարձանում է այն դեղով, նատ կշող չկա, որ չի ստամ ձեզ, են մեկը առադ անցավ, չի մացը են պինպոնգ խաղացողներն են, նտոսեք ինչքան կա ես, ասքան կարան կշեն, հա, պոստերըն, ասքան հոգի, նատ իրանց հարցնեմ, որ դեղ ես լավ կերևա ես կարտինգը,